Բարև, դուք նույն Կարտոլինո տավալքում Ժորժ, այսօր մեր երկրորդ վիդեոն է դուրս գալիս, որտեղ ոչ վաղը վիդեո դուրս գալիս, ոչ էլ մյուս օր, որտեղ որոշեցի այսօր կարիերա վիդեոն գցեմ ու երկու օր չգցեմ այդ վիդեո, պետքա չգցեի, ճիշտ է, չէ, չէի կարա, պետքա չգցեմ երկու օր, Ժորժ ջան, դե ինչ, արեք անցնենք մենք մեր խաղին, իսկ դուք չմոռանաք անպայման բաժանորդագրվել և լայք դնեք։ Ժորժ ջան, հենց մտնում եմ մի հատ խաղացող եմ ուզում առնեմ, էսի հարձակվողների տակ, ուրեմն մեզ պետք է մի հատ նենց խաղացող, որ իրան արդարացնի ու նենց որ այստեղ ուզում եմ Ժորժ բանին առնեմ, Նոյերին մեզ վրատար բերեմ, Բավարիայից բերենք մեզ Նոյերին դարպասապահ։ Ժորժ Նոյերը եկավ մեր թիմին, դարպասապահ, և տեսեք մեր դարպասապահն եկավ Մանուել Նոյերը։ Մուստը 21 է խաղում։ Ձապա տալիս, մալադեց, Նոյերին մենք բերինք մեր թիմ, այդ ուղղակի շատ գազան է, որ մենք վրատար բերինք մեր թիմ։ Ժորժ ջան, արեք գնենք և վրատար խաղացնենք արդեն։ Ու մտնենք մեր սաստավ ու հաջող վալկեր տեղը եկավ Մանուել Նոյերը։ Նոր քեզ կապացուցել, դե ինչ, մենք էլ գնանք մեր խաղին, այս թիմի դեմ ենք սկսված, Ժորժ ջան, իսկ դուք չեք մոռանում անպայման բաժանորդագրվել և լայքի դնեք։ Դե ինչ, մենք էլ գնացինք խաղալու։ Մեր դաշտում են Ժորժ ասեմ խաղա տուրնիրի եկը Ռելֆի Ռեդի հետ։ Մեր դաշտում է։ Սկսվավ։ Ուզում է դերից մի հարձակվող բերեի ժողովուրդ, բայց հետո ասեցի վրատար թույլ է, արեք մի հատ վրատար բերենք, հետո նոր խաղացողի մասին կմտածեմ, հարձակվողի Արտաշես, Արտաշես, փորձեցի անկյունից ու ստեղ էլ վտանգավոր էր։ Ժորժ, բավարարեց, Նոյերին բերեցի մեր թիմ, որտեղ վրատար այդ որ ասում եմ վալկի Ժորժ, ոնց կանեք Արտաշես, փոխանցում, հայ, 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 և գոլ 1-0, այդպես շատ է լավ խաղում, աչքից ինքն է դառնալ գոլերի արքան, էլի, սենց ասած բանը, ուղղակի, չգիտեմ, դեռ չեմ կարող ասեմ, նոր է սկսել, Արտաշես, սիրուն պադաչ, Հայկի ներս, հա, Հայկ, Հայկ, ստեղ գնդակը լաց ստացավ, Արաուխո, ճիշտ ասում, արեք ետ տամ, Էս Ժորժ, էդի լավը, որ մեզ վրատար առանք թազա, հարձակվող մասին հետո կմտածենք, դեռ երեք հարձակվող կա, Արտաշես, Հայկ ու Ռազո, Ժորժ, մեզ պետք է կիսապաշտպան կամ պաշտպան բերել։ Արաուխո, Արտաշես և շտանգա, ոնց, պատ պլանկա, Ռազո, Հայկ և 2-0, Հայկ շատ լավ է խաղում։ Ժորժ, իսկ եթե գիտեք ինչ է Ռաշոդ տալիս խաղում, Ռաշոդ դա կանցա, ինձ գրեք, որ կոմենտներում կամ ձևը ասեք, որ իմանամ։ Անիմաց էլ խաղը երկար չպահենք, էլի Ժորժը։ Ու խոխտում էր սա, ու դերին քարդ ստացավ, հա։ Ժորժ, ուզում ես տես փորձեմ հատ վառոդ մտցնեմ, է, Մորիսով։ Գնաց։ Մորիս, այս ինչ օր ժողովուրդ։ Հայկը խլում է, Հայկ։ Փոխանցում, դել փոխանցում, Արտաշես փոխանցում, Լենո, գոլ։ Լոնո, հա, լավ։ Լենո, բայց մենք էլ Լոնոին ասենք Լենո, էլի։ Կարծես տենց ա լինի, Ժորժ, տենց եմ ուզում, էլի, Լենոն ասենք բանը։ Արտաշես, Ժորժ, էդի լավ է, որ Մանուել Նոյերին մեզ թազա վրատար բերենք, էնե Բավարիայից, ուժեղ թիմից։ Բավարիայից բերենք Ֆլամենգո մեզ վրատար, էդի ուղղակի գազան է, Արտաշես, է գոլ։ Պաշտպանից գալիս 4-0։ Սարգիս հաշիվը ու ես այս անգամ զարկոլ զարկող, մեզ պետք է կամ կիսապաշտպան, կամ պաշտպան։ Պաշտպան է Ժորժ ջան, եթե փոխհավաքեմ, ուզում բանին առնեմ։ Լենո, Արտաշես, Արտաշես, տուգանային հրապարական, լավ չեղավ։ Պաշտպանից ուզում եմ բերեմ Իբրահիմը Կոնատե կամ Վան Դայք, մեկ է կա Օրելիան Չուամենի կիսապաշտպանը, բայց ուզում եմ կիսապաշտպան Չուամենիին բերել։ Դեռ այդ հարցի շնորհիվ ես երկար կորոշեմ, չնայած երկար ինչու ու անկյունային հայկի հարվածից է դա, որտեղ որ Չուամենին ասենք սիրախաղարում, Չուամենին շատ լավ խաղացող է ու համ ինքը պաշտպանի դեր է տանում, համ հարձակվողի։ Այ ջան, ստես ոչ չխփիր խոր։ Ես մեր դաշտն է, չէ՞, հա։ համ բանի պաշտպանի դեր է տանում, համ կիսապաշտպանի։ Եկեղել ես, տեսնեմ ինչ անեմ, եթե արդեն փոխբան ունեցանք, մի հատ տեսնեմ։ Մորիս, գոլ։ Շտանգիս գոլ։ Տեսնեմ եւ Չուամենին պետք է բերեմ թիմ։ Կարող է այս տուրնիրին չլինի, բայց տեսնեմ։ Բայց անպայման մեզ պետք է կամ կիսապաշտպան, կամ պաշտպան։ Ժորժ փոխանցում է, Ժորժ ջան, իսկ դուք կոմենտներում գրեք, արժի Չուամենին բերել։ Ես ուղղակի արժի իհարկե, բայց կամ ձեր կարծիքը կամ կոմենտներում գիտեք ինչ գրեք։ Ժորժ ջան, կոմենտներում գրեք։ Ես կոմենտներում որ պաշտպանի, որ կիսապաշտպան բերենք։ Իսկ դուք գրեք անունները, ես կփորձեմ առնել։ Էլ գրեք, տեսնենք ում ասած ֆուտբոլիստը կիսապաշտպան կամ պաշտպանի շատ լայք հավաքեց, նրան էլ կբերենք հավանականաբար։ Ժորժ ջան, դրա համար անպայման գնացեք կոմենտներում Արտաշես, Արտաշես, լավ, գրեք ում բերենք թիմ։ Գրեք ու տեսնեմ ում լայքը շատ եղավ, դրան էլ անպայման կբերեմ թիմ։ Գրեք կամ գրեք էլի Ժորժ, եթե եղավ էս քաս։ Ախ, այս դուց կար։ Չէ, չկար, արոխուն առաջ այս դուց վիճակում էր։ Հայկ, չորտ, նենց բան ա ստեղ, Հայկ, մեջ լամպադաչ։ Օ, Ժորժ։ Удар по воротам։ Նոր խաղացող եկավ ու Նոյերն է, դեռ հələ չեն գնացել մեր տուգանային, սեյվ չի արել Նոյերը։ Ռազո արա սխալ վարը, Ռազո ջան, սխալը դու արա, պաշտպան, արա, Նոյեր։ Ստեղ գնաց է Նոյեր։ Օ, արա, չէ, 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 արա, ինչ սխալ արի, ժողովուրդ։ Նոր տեսնենք, քեզ արդարացու։ Նոյեր, փոխանցում, Ախո, Լենո, Ժորժ, Հայկ, մի րոպե կես ասեմ, այս գրոյից հետո տեսնենք, բռնի նորից ինչով կավարտվի, լավ աշամ արեք։ Ժորժ ջան, ստե անունը սխալ ա գրած, օրինակ Նոյերին գրած Նեուեր։ Դրա համար չեմ կարող ես սրանց ասում անունը ճիշտ ասել։ Դրա համար մի քանիսն կասեմ, որոնք կարճ է, Հայկ, որտեվ չեմ հասկանում ինչ է, ինչ ֆուտբոլիստի անուն են ուզում դնեն, ինչ ֆուտբոլիստի անուն է։ Արտաշես, ասի, Արտաշես, Արտաշես, մտի տուգանային, մտի, արա, դու բան էր արդեն, դոս էր էլի։ Արտաշես, ու, Արտաշես, Օրս ինչ է, ու, Ժորժ, ձև եմ ասում, Արտաշես, Լենո, կրակոց էր սա։ Ու գոլ, գոլ։ 6-3։ Ժորժ, դե զգում եք մեր ամեն խաղ 6-5։ Այդպես հաշիվներով է պրծնում, դաժե 4-ով դեռ չի պրծել մեր խաղը։ Լենո, Արտաշես, Հայկ։ Արա! Հայկ, չտեսնող։ Էլի մտած չեղավ։ Արա, ինչև չեղավ։ Ինչև չեղավ։ Потеря мяча. Кросс. Больше времени не осталось, говорит. Եվ ավարտվեց Ժորժ ջան խաղը, հաղթում ենք 6-0։ Ժորժ ջան, հաղթում ենք ուղղակի։ Так, ստե ինչքան կուպեկ տվավ։ Չտեսա։ Դուք իսկ թիմը նիջա է տվել, հա, 2-2։ Նիջա է տվել։ Ժորժ ջան, ուրեմն մեր կազմ թիմը դեռ Ֆլամենգով առաջատարն ենք։ Ու մի հատ էս մի հատ բան կցանկանայի։ Գոլերով Հայկը ու ես երկրորդ ենք, Հայկը առաջի 6 գոլով, ես երկրորդ 4 գոլով։ Իսկ Ռազոն չկա։ Օ, ստեղ Գալավա ասիստներ էլի, Գալավայի պաս։ Ես 7 հատ եմ տվել, Հայկը 5 հատ, Ռազոն դեռ չկա, հեչ մի տեղ։ Վայ Ռազոն։ Ժորժ ջան, դե ինչ ասված կա, դե Արտոլինո տվեն, քան մեկ մյուս վիդեոն, բոլորս տեսություն։ Երկու օր իմ վիդեոները չեք տեսնելու։ Թազա վիդեոները երկու օր չեք տեսնելու։